Պետությունը կաջակցի տնամերձող ամասերում այգի հիմնել, ներդնել ոռոգման արդի համակարգ։ Փորձնական ծրագիրը մշակվել է վարչապետի հանձնարարությամբ։ Կիրականացվի 2023-24 թվականներին Տավուշի մարզի Խաշթարակ Բերքաբեր գյուղերում։ Ծրագրի շահառու կլինեն առնվազն 100-ից մինչև 1000 քառակուսի մետր ծառերից այլ գույքից ազատ տնամերձող ամաս ունեցող տնտեսվարողները։ Նպատակն է խթանել բարձր վերքատվությամբ հավաստագրված կամ բուսասանիտարական անձնագիր ունեցող տնկիներով այգիների ստեղծումն ու ջրային ռեսուրսի արդյունավետ օգտագործումը։ Հայաստանի կառավարությունը իդեմս էկոնոմիկայի նախարարության կփոխհատուցի ծախսել 95%-ը, իսկ համայնքը կամ շահառուն 5%-ը։ Երկու բնակավայրում ծրագրի իրականացման ավարտին կամփոփվեն փորձնական ծրագրի արդյունքները, հետագայում այն ամբողջ հանրապետությունում կիրառելու նպատակով։ Վարչապետի արձանագրմամբ քաղաքացիների բարեկեցության վրա տնամերձող ամասերի արդյունավետությունը շատ ցածր է, քանի որ չկա նաև այն ընկալումը, որ համայնքը տնամերձերի հանրագումարի արդյունքում կարող է դառնալ գյուղատնտեսական կլաստեր։ Ծառեր, որոնք տնկվել են անցյալ մի ժամանակաշրջանում եւ դրանից հետո ըստ էության այդ ծառերի կամ այգիների մշակման ուղղությամբ մեծ աշխատանք չի արվել, որովհետև դա նայվել է որպես հոբի։ Կան բազմաթիվ հողեր համայնքներում, որոնք նույնիսկ հոբի մակարդակով մշակման չեն ենթարկվում։ Եթե ենթադրենք, մենք կարողանանք այն էֆեկտին հասնել ինչ-որ մի ժամանակ, երբ որ, օրինակ, ամբողջ գյուղի բոլոր տնամերձերը, եկեք իդեալական վիճակ պատկերացնենք, այդ նույն մշակաբույսը տնկում են, սկսում են մշակել նոր տեխնոլոգիաներով, այդ գյուղը դառնում է այդ մշակաբույսի արտահանման եւ մատակարարման կլաստեր։ Նիկոլ Փաշինյանի խոսքով լավ օրինակ են Բերդ խոշորացված համայնքի գյուղերում թզի այգիները, որտեղից միրգը ըստ վարչապետի բավական լավ գներով արտահանվում է։ Ոչ մեկի գիտելիքը չենք թերագնահատում, բայց կան բազմաթիվ հարցեր, որոնք մեր գործը չի իմանալ այս հողը ամենալավը որ մշակաբույսի համար հարմար, արևի քանակով, խոնավության եւ այլ ընտեղանքի թեկության եւ այդպես պետք է լսել մասնագետներին։ Եվ ես ճիշտ եմ հասկանում, որ մեր հեռահար նպատակը կլաստերներ ստեղծելն է տնամերձ հողամասերի այսպես puzzle-ը կոպիտ ասած հավաքելու։ Կարևոր է, որ մեր քաղաքականությունները լինեն եւ այն ըստ էության համապարփակ։ Սամանամերձ գյուղում օրինակ դպրոց կառուցում ենք, ամբուլատորիան կառուցում ենք, ճանապարհը կառուցում ենք, բնակարանների համար ծրագիր անում ենք, որ քաղաքացին պետական միջոցներով բնակարան կառուցի, նաև այլ զարգացման ծրագրեր ենք անում գյուղատնտեսության ոլորտում, ներդրումների ոլորտում։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ սահմանամերձ բնակավայրերում հիպոտեկով առանձնատուն կառուցելու պետական աջակցության ծրագրին։ Ծրագրի վերաբերյալ տեղեկություններ ներկայացրեց Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանը։ Տավուշում մոտ 100 քաղաքացի ծանոթացել է վարկավորման պայմաններին։ Ունենք տրամադրված առաջին տրանշ 3 վարկի Ոսկեպար գյուղում, Բերքաբեր գյուղում եւ Արծվաբերդ գյուղում, 3 վարկ ունենք հաստատված, 2-ը Բերքաբերում, 1-ը Կիրանձ գյուղում, մոտ 15 քաղաքացու փաստաթղթաշրջանառության պրոցեսում է արդեն գտնվում, պահանջարկը մեծ է։ Կա, որ արդեն շինարարությունը միանշանակ ֆիզիկապես տեղի ա ունենում։ Միանշանակ այդ 3 գյուղում իրականացվում է շինարարությունը, քաղաքացիները պատրաստվում են դիմելու երկրորդ փուլին։ Վարչապետը հիշեցրեց ծրագրի պայմանները։ Կառավարության երաշխավորման բանկը քաղաքացուն տրամադրում է մինչև 16 միլիոն դրամ։ Ամենակարևորը, այս 16 միլիոն դրամ վարկի եւ մայր գումարը եւ տոկոսները փակում է կառավարությունը պետական բյուջեից։ Այսինքն քաղաքացին այս 16 միլիոնի սահմաններում ըստ էության սեփական միջոցներից չի ծախսում կամ ծախսում է միայն նախագծման փուլում եւ ծախսում է, եթե օրինակ ուզում է իր բնակ 20 միլիոն դրամանոց բնակարան կառուցի, եւ սա սահմանամերձ մեր բնակավայրերի զարգացման շատ կարևոր ծրագիր է։ Գեղարքունիքի մարզի սահմանամերձ Վահան գյուղում ծրագրի 3 դիմորդից մեկին արդեն շինթույլտվություն է տրվել։ Վայոց ձորում ըստ մարզպետի ծրագրի հանդեպ աշխուժություն կա, բայց տեմպերը դանդաղ են։
Ծրագրին մասնակցելու 4 դիմում ունեն Արենի, Խաչի, Գոմ, Խնձորոտ գյուղերից, մեծ է հետաքրքրությունը բիզնես ոլորտից։ Կան հետևյալ առաջարկները, որ որևէ ընկերություն, շինարարական կազմակերպություն ինքը այդ բնակավայրերում նախաձեռնի, համագործակցելով բնակիչների հետ, մի քանի տուն կառուցի այս ծրագրի պայմաններից ելնելով և որոշակի հիմունքներով հետո տա քաղաքացիներին։ Այդպիսի առաջարկել կա, մենք առաջիկայում, քանի որ այլ նաև առաջարկներ կա, քննարկում կունենանք, Արատում դեռ հայտ չունենք, Սյունիքի մարզում 8 հայտ ունենք, և ծրագրի հետ կապված կարծես մեկ խնդիր կար, որոնք գրավի հետ էր կապված, բանկերը նման խնդիր էին տեսնում, հիմա նախարարությունը շրջանառում է կառավարության որոշման նախագիծ, խոչընդոտը կհաղթահարենք, այսպես ասած, և կարծում ենք ծրագիրը ավելի կակտիվան։ Նպատակից չենք շեղվում, սահմանամերձ, սահմանապահ գյուղերի մասին է խոսքը և կոնկրետ շահառուների մասին է խոսքը, այն ինչ որ այս նպատակի շրջանակներում է, այո, լավարկենք, լավացնենք, հնարավորինս մատչելի դարձնենք, բայց ելի եմ ասում, էությունը, բովանդակությունը ծրագրի դեֆորմացնելու ուղղությամբ խնդրում եմ շատ ուշադիր լինել։ Վարչապետը կառավարության ծրագրերին ֆինանսաբանկային կազմակերպությունների մասնակցության խնդիր է տեսնում։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարեց փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին ուսումնասիրել բանկային ոլորտը և պարզել, թե ինչու որոշ կազմակերպություններ չեն մասնակցում կառավարության սոցիալական բաղադրիչ ունեցող ծրագրերին։ Եթե սա դառնում է չմասնակցությունը բանկերի կողմից, չմասնակցող բանկերի կողմից դառնում է վերաբերմունք և քաղաքականություն, այդտեղ մենք էլ պետք է մեր վերաբերմունքները և քաղաքականությունները ճշգրտենք, որովհետև դա չեմ կարծում, թե ընդունելի մոտեցում է։ Պարոն Գրիգորյան, կարծում եմ, որ պետք է մեկ ամսի ժամկետում ինձ ասեք, թե այստեղ ինչ է տեղի ունենում, և եթե բան տեղի չի ունենում, ուրեմն մենք պետք է որոշակի արդեն օրենսդրական նախաձեռնություններ ունենանք, որպեսզի այդ թվում ֆիսկալ տարածքում, որպեսզի այս հարցը վերջնականապես լուծենք։ Աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարը նշեց, որ հուլիսի 1-ից քաղաքացիները ստանում են բարձրացված զրույգաչափով կենսաթոշակ։ Մեր երկրի պատմության մեջ առաջին անգամ ունենք մի իրավիճակ, երբ նվազագույն կենսաթոշակը իր չափով համապատասխանում է համաշխարհային բանկի մեթոդաբանությամբ Հայաստանի վիճակագրական կոմիտեի կողմից սահմանված նվազագույն պարենային զամբյուղին, այսինքն սա նշանակում է, որ այդ մեթոդաբանությամբ մեր կողմից տրվող թոշակով, այսինքն բոլոր թոշակառուները Հայաստանի Հանրապետության իրենց պարենային նվազագույն կարիքները այլևս կարող են հոգալ, և սա առաջին անգամ է մեր երկրի պատմության մեջ, երբ որ մենք նման համապատասխանություն ունենք, առավելևս, եթե մեր սիրելի կենսաթոշակառուները օգտվում են հետվճարի ծրագրից, արդեն ավելի բարձր ցուցանիշ կունենանք, բայց բանկերի հետ կապված հետևյալ խնդիրը կա, մենք հիմա ահազանգեր ենք ստանում, որ շատ թոշակառուներ իրենք անկանխիկ իրականացնում են, ամսա վերջում տեսնում են, որ հետ վճար չեն ստանում։ Սրա պատճառը հետևյալն է, որ բանկը որոշել է չմասնակցել այդ ծրագրին, ինչը շատ վատ է։ Եվ պատշաճ ձևով իհարկե պետք մենք փորձում ենք քաղաքացիներին իրազեկել, որ նրանք կարող են իրենց բանկերից ճշտել, իրենք մասնակցում են թե ոչ, եթե չեն մասնակցում, իրենց կենսաթոշակի քարտերը կարող են փոխել, տեղափոխվել այլ բանկ, բայց մյուս կողմից անհասկանալի է, թե ինչու ասենք կամ բանկեր, որոնք այս ծրագրին չեն մասնակցում։ Մոտ 314 միլիոն դրամ հատկացվեց Լոռու և Շիրակի մարզերում կրթահամալիրների ու դպրոցների կառուցման նախագծերի համար։ Լոռիում ընտրվել է 32, Շիրակում 27 բնակավայր։ Գումարը կուղվի ընդհանուր 42 հաստատության, 15 կրթահամալիրի, 20 դպրոցի, 7 մարզական ու հանդիսության դահլիճի, մասնաշենքի կառուցմանը։ Որոշումները ընդհանուր առմամբ վերաբերում են շուրջ 50,000 երեխաների, և այս որոշումը նույնպես դիտարկելով մենք արդեն իսկ 10 մարզերում 172 հաստատությունների նախագծանախահաշվային փաստաթղթերի ձեռքբերման համար հատկացրել ենք շուրջ 1.6 միլիարդ դրամ։ Որոշումը բխում է մինչև 2026-ը 300 դպրոց 500 մանկապարտեզ կառուցել վերակառուցելու կառավարության ծրագրից։ 300 ասելով մենք մոտավոր նախնական գնահատական ենք տվել, որպեսզի Հանրապետության բոլոր բնակավայրերի բոլոր երեխաներին կարողանանք հասանելի դարձնել որակյալ կրթությունը։
1 միլիարդ 623 միլիոն դրամ հատկացվեց 6 մարզի 17 սուբվենցիոն ծրագրի համար։ Այս տարի արդեն 16 միլիարդ դրամ է ուղղվել 185 ծրագրի իրականացմանը։ Մայա Խաչատրյան, Լուրեր։